Առաջին անգամ է, որ որպես Հայաստանի բիպ այցելում եք ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշահամալիր։ Խնդրեմ ձեր խոսքը նախ, հետո հարցեր կտանք արդեն։ Շնորհակալություն, բնականաբար այսօրվա մեր այցը բոլոր մեր միանում ենք բոլոր մեր հայրենակիցներին, գլուխ խոնարելով Հայոց մեծ եղեռնի անմեղ զոհերի հուշատակին, եւ նաեւ եւս մեկ անգամ առիթ ուզում եմ օգտագործել ասելու, որ եթե չկա հանցագործությունների դատապարտում եւ մեղավորների պատիժ, մենք ուղղակիորեն չենք կարող խոսել արդյունավետ կանխարգելման մասին, այսինքն խոսքը նաեւ թուրքական պետության կողմից ժխտողական քաղաքականության շարունակվող քաղաքականության մասին է, որը խիստ դատապարտելի է մարտահրավեր է ցեղասպանության հանցագործությունների կանխարգելման համար։ Մեր երկրի քաղաքականությունը բավարար է մեր երկու անդադ մեր վրա հողորտացող երկրների քաղաքականությանը, այսինքն համարժեք է քաղաքականությունը։ Դուք եղել եք նաև Սյունիքում եւ Արցախում, ի՞նչ եք տեսել այնտեղ։ Մեր անվտանգությունը ապահոված է արցախցիների, սյունեցիների, եղել եք նաև Զորամասերում, որտեղ մեր զինվորներ են այցել ծառայություն անում։ Սյունիքում մի շարք հանդիպումներ եմ ունեցել, եւ Գորիսում, եւ Կապանում, եւ Սամանամերձ Դավիթ բեկ համայնքում, եւ պիտի ասեմ, որ խնդիրները այսպես բազմաթիվ են, եթե փորձենք դասակարգել դրանք, առաջնայինը բնականաբար անվտանգային եւ ապահովության միջավայր ունենալու, կյանքի իրավունքն իրացնելու նման ապահովության միջավայրում այս խնդիրներն են։ Սա շատ ավելի սուր է, երբ խոսում ենք Սամանամերձ համայնքներում մարդկանց բնականոն կյանքի մասին, և մյուս շերտ խնդիրները հիմնականում տեղահանված անձանց արժանապատիվ կյանքի պայմանների ինտեգրման, աշխատանքի, կրթության իրավունքի, սեփականության իրավունքի վերականգնման հարցերն են, ու բնականաբար զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության հարցերը, ինչպես գիտեք, ավանդաբար պաշտպանի մանդատում է, և այս առումով պիտի ասեմ, որ Զորամասեր դեռ հնարավորություն չեմ ունեցել այցելելու, բայց ռազմական հոսպիտալ եմ այցելելու նաև խորհրդում, պաշտպանին առընթեր խորհրդի նիստ ենք արել, որտեղ բարձրացրել ենք այն սիստեմիկ խախտումների վտանգները, խնդիրները, որը պաշտպանը իր տարբեր տարեկան ու արտահերձեկություններով բարձրացրել է, եւ նաեւ պայմանավորվել ենք իրավասունների ու քաղաքացիական հետ, որ պաշտպանին առընթեր մարդու իրավունքների պաշտպանության զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության խորհրդի աշխատանքները պետք է ակտիվացնենք։ Տիկին Գրիգորյան, երբ նախկին պաշտպան Արման Թաթոյանը ներկայացնում էր, թե ինչպես են Ադրբեջանում վարվում հայ ռազմագերիների հետ, կարծիքներ էր հնչում, որ դա տարբեր ֆիլմերի սցենարներին նման իրողություններ է, հա, ինքը ներկայացրել։ Դուք արդեն որպես մի ենթադրում եմ, որ ծանոթացած կլինեք այդ նյութերին, արդյոք դրանք նման էին սարսափ ֆիլմի սցենարների, թե իրականություն էին։ Տեսեք, իրականում մարդու իրավունքների պաշտպանի կողմից հրապարակված արտահերձեկույցը, որին դուք կարծում եմ, թե հենց դրան եք հղում անում, ինքը փաստերի, ուղղակիորեն փաստերի ներկայացում էր նկարներով, որոնք նաև տեսագրություններով, որոնք այո շոկային էին, և նաև շոկային են այն իմաստով, որ 21-րդ դարում մարդկային միտքը դժվար է պատկերացնում, որ նման ծայրահեղան մարդկային վերաբերմունք կարելի էր դրսևորել պատերազմի մասնակիցների, զինվորների, մարտիկների, քաղաքացիական անձանց նկատմամբ, և այս փաստերը ուղղակիորեն արձանագրված են նաև գերությունից վերադարձած մեր տղաների հետ պաշտպանի հաստատության ունեցած զրույցներում, առանձնազրույցների արդյունքներով, և հաստատությունը յուրա առանձին զեկույց է հրապարակել այս մասով, ասեմ ավելին, որ մի քանի օր առաջ ազգային ժողովում ներկայացրել եմ նաև իթիվս այլնի նաև այդ զեկույցի հետևությունները ազգային ժողովի մարդու իրավունքների և հանրային պաշտպանության հարցերի հանձնաժողովում, որովհետև այն տարեկան հաղորդման ներկայացման շրջանակներում, և ևս մեկ անգամ շեշտել եմ, որ պաշտպանի հաստատության կողմից հավաքագրված տվյալները ու նաև այս ընթացքում վերջին 2-3 ամիսներին, հա, փետրվարի վերջից սկսած Արցախի բնակության նկատմամբ սկսված այդ ճնշումներով, այնուհետև կրակահարումներով, այնուհետև նաև ցավալիորեն զոհերով շարունակվող փառուխի դեպքերը եւ այլն, սրանք ուղղակիորեն վկայում են, որ էթնիկ ու կրոնական հիմքով հայի նկատմամբ ատելության քաղաքականությունը ադրբեջանական պետության կողմից հովանավորվում է, իրականացվում է, և ցավալի արձանագրել, որ ուղղակիորեն նպատակը Արցախի հայաթափումն է։
Այսինքն Արման Թաթույանը ոչինչ չէր չափազանցնում իր այդ խոսքերը, ուզեք։ Գիտեք, ես կդժվարանամ կոնկրետ ասել արձագանքել որևէ մեկի ասացին ֆիլմերի մասով, բայց ես ներկայացրեցի, որ պաշտպանի հաստատության կողմից դրանք ամրագրված են, փաստագրված են տարբեր զեկույցներում եւ դրանք նաեւ առիթը մենք տարբեր առիթներ օգտագործում ենք, նաեւ միջազգային մեր գործընկերների հետ կազմակերպությունների, դիվանագետների հետ կիսվելու, ցույց տալու համար իրողությունը։ Ադրբեջանցիները շարունակում են տեղակայված մնալ եւ դիտակետում են այս փառուխ գյուղը, բնակիչների հետ կապված անվտանգային խնդիրներ կան, այս առումով ինչ միջազգային կառույցներին արդյոք ներկայացվել ինչ արձագանք։ Տեսեք, միջազգային կառույցներին ներկայացվել է շատ ավելի վաղ փաստերը, որովհետև փետրվարի վերջի վաղ փաստերը, խոսքը բարձրախոսերով տարբեր գյուղերի բնակիչներին ահաբեկելու գործելակերպերի մասին է, եւ դրանք մենք հստակորեն արձանագրեցինք, որ սրանք ուղղակի առաջին ալիքն են, եւ այս ինֆորմացիան կիսվեցինք մեր միջազգային գործընկերների հետ, այնուհետեւ ինչպես հիշում եք, հաջորդեց գազի անջատման բանը, դեպքերը ու նաեւ տևական ժամանակ ձմեռային ամենախիստ պայմաններ ում Արցախի բնակչությունը գազից ու կենսապայմանների զրկելու քաղաքականությունը, եւ կարեւոր է, որ մենք մեր զեկույցներով ու հաղորդագրություններով ցույց ենք տվել, որ երբ ադրբեջանական զինված ուժերի կողմից այդ բարձրախոսերով պահանջ է ներկայացվում լքել տարածքը, ապա եթե ոչ, ապա ուժ կկիրառվի, մենք նաեւ ցույց ենք տվել, որ դա այդ ուղղակիորեն խոսքեր չեն եղել, դրան հաջորդել են կրակոցներ, դրան հաջորդել են ականանետերից կրակոցներ, դրան հաջորդել են ցավալիորեն քաղաքացիական բնակության մեջ վիրավորումներ, եւ հետո արդեն փառուխի դեպքը վրա հասավ, որը որ ուղղակիորեն շարունակությունն էր այդ քաղաքականության։ Պիտի ասեմ, որ այս օրերին էլ այդ ահաբեկման քաղաքականության դրսևորումները շարունակվում են, եւ նաեւ ցավալի արձանագրել, որ ադրբեջանական պետության ղեկավարը վերջերս Շուշիում տեղի ունեցած հավաքի ժամանակ հստակորեն կոպիտ ասած վկայություն է տվել առ այն, որ ատելությունը թուրքական ադրբեջանական հասարակության մեջ իդեմ հայ էթնիկության շարունակվում է, եւ նա իր խոսքում ասում էր, որ մեր ատելի թշնամին, մեր սերունդները գիտեն մեր ատելի թշնամուն, այսինքն այստեղ խոսքը կոնկրետ թշնամանքի հարուցման մասին է։ Իսկ արձագանք չի ստանում ձեր ներկայացրած մեր ներկայացրած տեղեկատվության հետքերով մենք առանձին հանդիպումներ ենք ունենում, նաեւ խորհրդապահական հանդիպումներ ենք ունենում տարբեր գոհեկաների հետ, եւ փորձում ենք այս ներկայացնելու հասցնել հասունության այնպիսի նյութ, որը կձևավորի միջազգային հանրության մեջ հստակ ընկալում, որ Արցախի հայության նկատմամբ էթնիկ ու կրոնական ատելության հիմքով հետապնդումը շարունակվում է եւ գնալով ահագնանում է։ Շնորհակալություն, սա վերջին փորձ է։